Հունաստանում օրենքի ուժով մինչև 15 տարեկաններին 2027 թվականի հունվարի 1-ից կարգելվի սոցիալական մեդիայի օգտագործումը։ Այս քայլի հիմքում երեխաների հոգեկան առողջության վատթարացումն է, էկրանային կախվածությունը և առցանց անվտանգության խնդիրները։ Հունաստանի վարչապետ Կիրիակոս Միցոտակիսը շաբաթներ առաջ դիմել էր երեխաներին՝ օգտագործելով 2025 թվականին տարածված Six Seven ինտերնետային մեմը, որը լայն տարածում էր գտել հատկապես TikTok-ում։ Միցոտակիսը Հունաստանի այս քայլն այնքան էր կարևորել, որ անգամ հայտարարել էր, թե նպատակը Եվրամիության մակարդակով նման քաղաքականություն խթանելն է։ Նման սահմանափակումները պարտադիր են այլ երկրներում ևս։ Ավստրիան սոցցանցերին երեխաների հասանելիության սահմանափակման օրենքի առաջատարն է։ Առնվազն տասնյակ եվրոպական երկրներ արդեն ընդունել են կամ քննարկում են օրենսդրություն, որը սահմանում է սոցիալական մեդիայի օգտագործման նվազագույն տարիք, սովորաբար 13-ից 16 տարեկանների միջակայքում։ Եվրոպական հանձնաժողովը հայտնել է, որ Եվրամիության միասնական տարիքային վավերացման գործիքը պատրաստ է և առաջիկայում կհանրայնացվի։ Հավելվածը պետք է թույլ տա հաստատել օգտատիրոջ տարիքը առանց լրացուցիչ անձնական տվյալների բացահայտման։ Հանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենը ընդգծել է, որ այս նախաձեռնությունն ուղղված է թվային միջավայրում երեխաների պաշտպանությանը՝ ապահովելով տվյալների գաղտնիությունը։